հարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջ Արցախ հեռուստանախագիծն է։ Արցախի հանրապետության առողջապահության նախարարության ծրագրերը իհարկե բազմաբնույթ են եւ ծավալուն, բայց կարեւորն այն է, որ բոլոր ծրագրերն էլ միտված են Արցախցու առողջության պահպանմանը։ Թերևս այսօր առանձնացնենք ծրագրերից մեկը, որը շատ կարևոր է, երբ բոլոր բժիշկները բնակչի կողքին են, այսինքն գնում են տեղում հետազոտում, խորհրդատվություն է տեղի ունենում։ 2019 թվականին այս առումով մեծ աշխատանք կատարվեց։ Այսօր տաղավարենք հրավիրել ծրագրի համակարգող Հանրապետական բժշկական կենտրոնի ուռուցքաբանական ծառայության ղեկավար, բժիշկ ուռուցքաբան, նաև առողջապահության նախարարության ուռուցքաբանության գծով խորհրդատու Արմեն Հարյանին։ Դիմավորենք բժշկին։ Ինչպես նշեցի, մեծ աշխատանք է տարվում այս առումով, լինել հանրապետության տարբեր մասերում ու ձեր բժշկական խորհուրդներով, իհարկե հետազոտություններով, բուժումներով հիվանդի կողքին եք։ Այս մասին 19 թվականին նախարարի կողմից հաստատվել է առողջապահության նախարարության խորհրդատուների ցանկ, եւ առաջին իսկ հանդիպման ժամանակ, խորհրդակցության ժամանակ որոշվել եւ առաջնահերթ հարց է դրվել Արցախի Հանրապետությունում իրականացնել բազդրների օրեր, հիմնականում շրջաններում։ Այդ աշխատանքների կազմակերպման համար կատարվել են նախնական որոշակի աշխատանքներ, յուրաքանչյուր շրջան կամ յուրաքանչյուր բնակավայր մեկնելուց առաջ նախորոք շրջանային բուժմիավորման տնօրենի հետ համաձայնեցվել են անհրաժեշտ մասնագետների ցանկը, եւ ըստ պահանջարկի համապատասխան մասնագետների հետ միասին կատարվել են այդ այցերը։ Բացի դրանից, բացի մասնագետների ներգրավվածությունից, այցերի ընթացքում նախարարության կողմից հիվանդներին տրամադրվել են հումանիտար ճանապարհով ձեռքբերված ակնոցներ, որը նույնպես մեծ նշանակություն ունի մեր բնակչության հետագա առողջական խնդիրների բարելավելու գործում։ Առաջին այցը ըստ նախընտրությունների որոշեցինք իրականացնել Մարտակերտի շրջանից, ընդ որում միշտ նպատակը դրում ոչ թե այցը կազմակերպել շրջկենտրոններում, այլ այնպիսի բնակավայրերում, որտեղ կա բնակչության մեծ թիվ, բայց բուժաշխույս սպասարկման հետ կապված բժիշկների բացակայություն կամ որոշակի այլ խնդիրներով հիվանդների համար դժվար է ներկայանալ շրջան։ Այդ կապակցությամբ որոշվեց առաջին այցը իրականացնել Մարտակերտի շրջանի Հաթրիկ գյուղում։ Տաղավարի ներկաներին եւ իհարկե հեռուստադիտողին ներկայացնենք, որ բժշկի ասվածը թվերի տեսքով եւ իհարկե գրաֆիկայով ներկայացվում է, այնպես որ ունենք նաեւ խոսուն թվեր։ Խնդրեմ, ներկայացրեք բժիշկ։ Ինչպես նշեցի, առաջին այցը կազմակերպվեց Մարտակերտի շրջանի Հաթրիկ գյուղի տեղամասային հիվանդանոցում։ Նախորդ ճշտվել է մասնագետների ցանկ շրջանային բուժմիավորման տնօրենի հետ եւ անհրաժեշտ մասնագետների խմբի մեջ ներգրավված էր վիրաբույժ, ունասպասկաբան, մանկաբույժ, ուլտրաձայնային հետազոտման մասնագետ, ուսկաբան, էնդոկրինոլոգ, մանկաբարձ գինեկոլոգ, նյարդաբան, սրտաբան, ինչպես նաև սրտաբանը իր հետ ամեն այցի ժամանակ ներկայելնում էլեկտրասրտագրության սարք, եւ բացի դրանից մասնագետները խմբում են նաև ակնաբույժ։ Հաթրիկի տեղամասային հիվանդանոցում վիրաբույժի կողմից, ինչպես տեսնում եք, վիրաբույժի կողմից կատարվել է 9 հիվանդների զննում, ունասպասկաբանի կողմից 14, մանկաբույժի կողմից 15, կատարվել է 15 սոնոգրաֆիա, ուրուսկաբանի կողմից զննվել են 21 հիվանդներ, էնդոկրինոլոգի կողմից 22 հիվանդներ, մանկաբարձ գինեկոլոգի կողմից 22 հիվանդներ, նյարդաբանի կողմից 25 հիվանդներ, սրտաբանի կողմից 27 հիվանդներ, բոլորին կատարվել է նաև էլեկտրասրտագրություն։ Ակնաբուժի կողմից կատարվել է 40 հիվանդների զննում։ Ակնոցներ չի տրամադրվել, քանի որ առաջին այցին նախատեսված չէր դեռևս ակնոցներ տրամադրելու ծրագիրը։ Այսինքն այստեղ արդեն հուշել է վերլուծելով աշխատանքները, որոշվեց, որպեսզի հաջորդ այցերի ժամանակ արդեն մեր հետ միշտ արդեն տանում ենք համապատասխան խանակի, համապատասխան չափսերի ակնոցներ եւ տրամադրում ենք։ Իսկ ինչ վերաբերում է Հաթրիկի տեղամասային հիվանդանոցին, այդտեղի նայած զննած հիվանդների ակնոցների հարցը հետագայում լուծվեց, արդեն ակնոցների որոշ խմբակ քանակ տրամադրվեց Մարտակերտի շրջանային բուժմիավորմանը, ես կողմից արդեն տրամադրվեց ակնոցներ։ Հաջորդ այցը իրականացվել է Հադրութի շրջանի Տողյուղի բուժական ամբուլատորիայում,
Ինչ վերաբերում մասնագետների կողմից կատարված աշխատանքներին, նշենք ուրուսկաբանի կողմից կատարվել է 8 հիվանդների զննում, մանկաբուժի կողմից 9, մանկաբարձ գինեկոլոգի կողմից 13, քիթկոկորտական ժամանի կողմից 21, 30 սրտաբանի զննումներին համապատասխան կատարվել է 23 հիվանդների էլեկտրասրտագրություն, չկատարված 7 հիվանդներով ուղղակի կարիք չունեին էլեկտրասրտագրության, տարբերություն դրա մեջ է։ Վիրաբույժի կողմից կատարվել է 23 հիվանդների զննություն, ընդհանուր առմամբ կատարվել է 25 հիվանդների սոնոգրաֆի հետազոտություն, էնդոկրինոլոգի կողմից կատարվել է 29 հիվանդների զննություն, ակնաբուժի կողմից 29, սրտաբանի կողմից 30, ինչպես նշեցի, և ներարթաբանի կողմից 35 հիվանդների զննություն։ Ընդհանուր առմամբ կատարվել է 197 հիվանդների զննում և տրամադրվել է ակնոցներ թվով 41 հատ։ Ինչ վերաբերում է ակնոցների քանակ և ակնաբուժի կողմից կատարված հետազոտությունների տարբերությանը, նշենք, որ հիվանդներ կան, որ իրենց անհրաժեշտ էր երկու տարբեր չափսերի ակնոց։ Յուրաքանչյուր այցից հետո վերելուծում այցի ընթացքում վերհանված խնդիրները, որպեսզի նախորոք կազմակերպվի հաջորդ այցի պլանները։ Հաջորդ այցը կազմակերպվել է Մարտունու շրջանի Վերթաշին համայնքում, ընդհանուր առմամբ կատարվել է 372 հիվանդների զննում և տրամադրվել են 77 տարբեր չափսերի ակնոցներ։ Ակնաբույժի հետազոտությունը արդեն կարելի ասել դիտի է ամենից շատը ըստ վիճակագրության ամենից շատը եղել է Վերթաշին։ Հաջորդ այցը կազմակերպվել է Խաշաթաղի շրջանի Մոշաթաղ գյուղի բուժակ մանկաբարձական կետում նշված բնակավայրում տրամադրվել են 50 ակնոցներ, ընդհանուր առմամբ կատարվել է 269 հիվանդների զննություն։ Էլի ֆիքսենք, որ ակնաբույժինը բոլոր զննումներից առավել է։ Բոլոր բնակավայրերում ամենից մեծ քանակական առումով ամենից կարիք ունեցող հիվանդների ըստ կարիքի ամենից շատ հիվանդներ եղել են ակնաբուժական խնդիրներով։ Պատկերացրեք, բժիշկ Քարյան, իմ մոտ հենց այս պահին մտահղացում եղավ, անպայմանորեն հաջորդ մեր բժիշկը ակնաբույժը կլինի տաղավար հրավիրենք և նրա տեսակետը տեսնենք շրջաններում ինչն է պատճառը, որ գուցե մարդիկ ճիշտ ժամանակին չեն դիմում և ակնաբույժի այսօրինակ պահանջ կա։ Ըստ մեր եզրակացության այստեղ մեծ դեր է խաղացել ակնոցների անվճար տրամադրման փաստը։ Այո, մշտ տրամադրման փաստ է հիմքահանդեսացել, որպեսզի մեծ քանակով այնտեղ նույնիսկ կային հիվանդներ, որոնք արդեն ակնոցների կրում էին, ուղղակի փոխելու համար են ներկայացել նոր ակնոցներ ձևով, այսինքն անվճար տրամադրվելու փաստը հիմքահանդեսացել հիմնականում, որ ավելի մեծ քանակով ակնոցական Թարմացին ակնոցը, հարևան գյուղարանքներից միշտ լսելով, որ անվճար ակնոցներին տրամադրվել, էլի նույն գյուղերից եկել են։ Ընդ որում նշեմ, որ համապատասխան այս կազմակերպելու ժամանակ մենք միշտ շրջանային բուժմիավորման տնօրենին տեղեկացնում ենք, որ անհրաժեշտության դեպքում ընդգրկեն նաև շրջակա գյուղերի բնակչությանը, փոքր գյուղերի հիմնականում, որպեսզի այդ մարդիկ նույնպես օգտվենաս ծառայությունից։ Ուրեմն հաջորդ այցը իրականացվել է Ասկերյանի շրջանի Ավետարանոց գյուղի գյուղական բժշկական ամբուլատորիայում, որտեղ նույնպես չկա բժիշկ մասնագետ կամ բուժքույր, բայց որպես բժիշկ մասնագետներ չկան։ Ավետարանոց այցելեցինք հետևախմբով մանկաբարձ գինեկոլոգ, ուրուսկաբան, մանկաբուժ, վիրաբուժ, քիթկոկորթական ժաբան, էնդոկրինոլոգ, ներարթաբան, սրտաբան, ուլտրաձայնային հետազոտման բժիշկ, ակնաբույժ և իհարկե էլեկտրասրտագրության համապատասխան մասնագետը։ Ավետարանոցում կատարվել է մանկաբարձ գինեկոլոգի 12 զննում, ուրուսկաբանի կողմից 15 զննում, մանկաբույժ 18, վիրաբույժի կողմից 29, քիթկոկորթական ժամանի կողմից 39, էնդոկրինոլոգի կողմից 33, ներարթաբանի կողմից 39, կատարվել է 41 սրտաբանի զննում, համապատասխանաբար 41 էլեկտրասրտագրություն, 46 սոնոգրաֆիա, ակնաբուժի կողմից զննվել են 82 հիվանդներ։ Յուրաքանչյուր բնակավայրում էնդոկրինոլոգի կողմից հիվանդներին զննելուց բացի իր կողմից կատարվել է նաև անհրաժեշտ ըստ կարիքի որոշ հիվանդների մոտ ստուգվել են գլյուկոզայի պարունակությունը համապատասխան այդ սարքերով և կատարվել է հիմնականում իրենց մոտ հաշվառված հիվանդների նշանակումների կոռեկցիա կատարվել ըստ այդ ցուցանիշների։ Ընդհանուր առմամբ Ավետարանոցում տրամադրվել են 75 ակնոց, կատարվել է 298 հիվանդների զննում։
Հաջորդ այցը իրականացվել է Շահումյանի շրջանի Քարվաճարի շրջանային բուժմիավորում։ Միակ տեղն է, որ այցը իրականացվել է հենց շրջկենտրոնում։ Հաշվի ենք արել այն, որ թեկուս շրջկենտրոնում, բայց այնտեղ նույնպես բժիշկների քանակի խնդիր կա, դրա համար որոշվեց այցը իրականացնել Քարվաճարի հենց շրջանային բուժմիավորումում։ Լուսկաբանի կողմից կատարվել է 14 զննում, էնդոկրինոլոգի կողմից 15, մանկաբուժի կողմից 16, սրտաբան 21, վիրաբուժի կողմից 21, նյարդաբանի կողմից 23, գիտկոկոգթականջաբանի կողմից 25, կատարվել է 44 հիվանդների ուլտրաձայնային հետազոտություն, 55 հիվանդներ զննվել են ակնաբուժի կողմից, ընդհանուր առմամբ կատարվել է 150 հիվանդների զննում և տրամադրվել են 39 ակտուսներ։ Ուզում եմ նշեմ, որ բնակավայրեր ունենք, որտեղ ըստ ակնաբուժի եզրակացության տարբեր չափսերի ակտուսների անհրաժեշտություն է առաջանում, որը չկար մեր հետ տարած ակտոսների խմբականակում, համապատասխանաբար մենք ցուցակագրել ենք այդ ակտոսների քանակն ու չափսերը և հետագայում արդեն այդ քանակի ակտոսներ ուղարկվել է համապատասխան ըստ հիվանդների անունների, մենք ուղարկել ենք շրջանային բուժմիավորման տնօրենին, իրանք արդեն ըստ հիվանդների բաժաներին այդ համապատասխան քանակի ակնոցները։ Այսինքն ոչ մի հիվանդ, ով ոչ մի հիվանդ չի մնացել, եթե կարիք ունեցել է ակնոցի, թեկուզ մեր հետ չկար այդ համարի ակնոցները, հետագայում լրացվել է այդ, այսպես ասած, բացալրացվել է հետագայում։ Հաջորդ այցը իրականացվել է արդեն Շուշիի շրջանում, բնակավայր ընտրելու հարցում նորից էլի խորհրդակցել ենք շրջանային բուժմիավորման տնօրենի հետ և հաշվի առնելով Եղծահող համայնքի, այսպես ասած, կտրված լինելը ինչպես շրջկենտրոնից, այնպես էլ ընդհանրապես մայրաքաղաքից աշխարհագրական դիրքից ելնելով, որոշեցինք այս իրականացնել Եղծահող համայնքի բուժակ մանկաբարձական կետում։ Բացի մեր մասնագետներից բնակավայրեր կային, որ մենք գնում էինք այցելության, մեր հետ գալիս էին նաև շրջանային բուժմիավորման համապատասխան մասնագետներ։ Դրա համար որոշ տեղերում որոշ մասնագետներ չկան, քանի որ այս շրջկենտրոնում նույն մասնագետներից կան և մեր հետ այցելությանը մասնակցել են։ Կոնկրետ օրինակ Մարտակերտում մեր հետ մասնակցել է իրենց գինեկոլոգը, իրենց սրտաբանը։ Եղծահող համայնքում տրամադրվել է ընդհանուր առմամբ 40 ակնոցներ, զննվել են 126 հիվանդներ։ Բոլոր շրջանային բուժմիավորումներում և ընդհանրապես բոլոր շրջաններում այցերը կազմակերպելուց հետո տեղի ունեցել մեծ խորհրդակցություն նախարարության ղեկավար կազմի պատասխանատուների, ինչպես նաև մեր խմբում ընդգրկված մասնագետների մասնակցությամբ։ Իհարկե աշխատանքների համար նախարարի կողմից խրախուսվել են բոլոր մասնակից բժիշկները, ովքեր մասնակցել են տարբեր այցերին։ Բացի վերջին այդ խորհրդակցությունից, յուրաքանչյուր այցի ժամանակ, իհարկե ոչ մեր խմբի աշխատանքների հետ կապված, նախարարության կողմից կազմակերպվել են նշված շրջկենտրոնի շրջանային բուժմիավորման տնօրենի հաշվետվություն, հաշվետվության ներկայ եղել ինչպես նախարարության պատասխանատուներ, այնպես էլ հանրապետության տարբեր բժշկների տնօրեն։ Այսինքն խումբը աշխատում էր հիվանդների հետ, մյուս կողմից նախարարությունը, նախարարության պատասխանատուները նախարարի գլխավորությամբ և տնօրեններով անցեինք ասում խորհրդակցություն շրջանի ընդհանրապես առողջապահական հարցերի և ընդհանրապես հաշվետվության ձևերի հետ։ Այսինքն ծրագիրը ամեն առումով արդյունավետ է եղել և դա հետագային մեծ օգուտ կբերի, ինչ առումով, որպեսզի թե նախարարությունը և թե դուք մասնագետներդ, ովքեր ընդգրկված եք այս ծրագրում, կարողանաք ճիշտ վերլուծել ու հետագան հանրապետության շրջանների հետ կապված, գյուղական բնակավայրերի հետ կապված ձեր մոտեցումները վերանայել։ Իհարկե, ծրագիրը շարունակական է, այս տարի նույնպես պլանավորում է իրականացնել նմանատիպ այցեր, գուցե որոշ փոփոխված ձևաչափով, ընդհանուր առմամբ բոլոր շրջաններում իմի բերելով, բոլոր շրջաններում կատարվել են 1647 հիվանդների զննում, 233 սոնոգրաֆիկ հետազոտություն, 215 էլեկտրասրտագրություն և տրամադրվել է 322 ակնոցներ։ Մեր աշխատանքների մասին արձագանքներ տարբեր տեղերից, տարբեր սոցիալական խավերից եղել են տարբեր արձագանքներ, բոլորը դրական արձագանքներ, այսինքն հետագայում մեր զննած հիվանդներից մի մասը նորից եկել են արդեն այն հետազոտությունները, որոնց կարիք կար, բայց տեղում չենք կարող կազմակերպել, մենք այդ հիվանդներին հրավիրել ենք արդեն
մայրաքաղաք Ստեփանակերտ համապատասխան բուժինակների, ընդ որում բոլոր այդ հիվանդներ անկախ սոցիալական խմբից, ելի նախարարի հանձնարարությամբ բոլոր հիվանդների հետազոտությունների հետագա հետազոտությունը, որը մենք չկարողացանք կազմակերպենք այցերի ընթացքում, կազմակերպվել են պետպատվերի շրջանակներում համապատասխան հիմնարկներում։ Այո։ Ողջունենք մեր բժիշկների ու նախարարության կատարած այդ մեծ աշխատանքը, իրոք արժանի են մեծ շնորհակալանքի։ Իսկ ես ամփոփելով այս թեման բժիշկ Հարյան նշեմ, որ նշեցիք դուք բնակավայրեր գյուղական, որտեղ ժամանակին եղել են մեծ տեղամասային հիվանդանոցներ և այդ հիվանդանոցները պատվով կատարել են այս գործը։ Այսօր չկան հիվանդանոցները և բեռը ընկած է մեր նախարարության ուսերին և իհարկե մասնագետների ուսերին մայրաքաղաքի, ովքեր պետք է իրենց ոսկե ժամանակից կտրեն, այստեղ էլ առանց այն էլ մեծ ծանր ռեժիմով եք աշխատում, լինել գյուղերում մարդու կողքին, որպեսզի նա իրեն լավ ու ապահով զգա։ Այնպես որ արցախցին գնահատող է և չեմ կասկածում, որ ձեր այցերը անպայմանորեն նրանց և առողջություն և ամենակարևորը բարձր տրամադրություն կհաղորդեն։ Շնորհակալ եմ։